Մինչ դիտելը խնդրում ենք անպայման բաժանորդագրվել մեր ալիքին։ Մոխրոտի երազները հեռուստասերիալում սպասվում են չափազանց թեժ զարգացումներ։ Նշենք, որ առաջիկա սերիաները լինելու են շատ անկանխատեսելի ու լարված զարգացումներով լի։ Ալլային գտեցին մեքենայի տակ, սակայն թե ով ու ինչի համար պարզ կդառնա մի քանի օրից։ Ալլան կմահանա թե ոչ, սա է հետաքրքրում հեռուստադիտողներին։ Չի բացառվում, որ նա այդ ֆիզիկապես դժվար պահին որոշի ասել ամենակարևորը Ռոբի ու Լևոնի մասին ու բացահայտի նրանց մասին ողջ ճշմարտությունը։ Այսպիսով Էլլայի ու Ռոբի հարսանիքը կիսատ մնաց ու չհասավ եկեղեցի։ Նրանք չպսակադրվեցին, նշենք, որ առաջիկայում նաև հետաքրքիր զարգացումներ կլինեն Ժանի ու Հրաչուկի հարաբերություններում, ինչպես արդեն պարզ է դառնում նկարահանումներից, Հրաչուկը գնում է հայրական տուն, սակայն թե ինչն է պատճառը, նրանք բաժանվում են, թե այլ խնդիր կա կիմանաք, եթե շարունակեք դիտել հեռուստասերիալը։ Առաջիկա սերիաներից բացառիկ կադրերի համար դիտեք տեսանյութը մինչև վերջ, գրեք մեկնաբանություններում կուզեք Ալլային հետագայում տեսնել Մոխրոտի երազները հեռուստասերիալում, թե այսքանով ուզեք ավարտվին նրա կերպարի գիծը, ինչպես նաև ամենահետաքրքիր նորությունները բաց չթողնելու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Բարև ձեզ մեր Instagram-յան շատ սիրելի հետևորդներ, հատուկ ձեզ համար YouTube-ից հիմա պատահականության սկզբունքով կգտնեմ մի քանի կոմենտներ, որոնց մեծ սիրով կպատասխանեմ։ Լևոնը Ալլայի տղան է լինելու։ Իհարկե հետաքրքիր լուծում կարող է լինել, բայց դեռ ոչինչ չեմ կարող ասել։ Լևոնի համար նոր ավտո առեք, գցեք ձորը։ Բայց ինչի՞ սենց դաժա։ Ինչ մեղք են պապին էլ Լևոնին էլ։ Ալլան լրիվ ստոր քայլ արեց, խաղալով մարդկանց բնավորությունների հետ։ Ինձ թվում է խաղաց ավելի շատ զգացմունքների հետ, բայց ես չեմ կարծում, որ այս քայլը կարելի է համարել ստոր, որովհետև ինձ թվում է մայրը ընդունակավորդուն պաշտպանելու համար անել ամեն ինչ։ Հաստատ իր կորցրած որդին Լևոնն է, երբ մահվան դուռը հասնի Լևոնը կամ Ռոբը, այդ ժամանակ կպայթի ճշմարտությունը։ Այսօր 60-րդ սերիան, երբ որ նայեք մեր YouTube-յան ալիքում, ինձ թվում է արդեն շատ բաներ ձեզ համար բաց կդառնա։ Աննա սիրմա, որ իմ մազերն ալիքը մանում է, ես այն ձտացում, որ սիրմա է ոչ։ Պոմրեր, ով ա պոմրերը, ապես, լավ, Անիտան գնացել է ինձ դեղ բերի, ոնց է վազում։ Բարև ձեզ։ Մենք նկարահանումների եք, ինչպես միշտ։ Ես ի դեպ նայում էի նոր մի հատ ռիլս ու ասում էի, որ Նարեկը շատ նման է Հարի Փոթրին, բայց կորցրեցի Նարեկը։ Բայց նման Հարի Փոթրին։ Նման էի, հիմա չէ։ Նա ոչոտի։ Հովացյոպ լավտում, նա վատը չի։ Հա, վատը չի։ Բայց դու տես մի տեղավորվի, է մաքրության կարիք ունի։ Ես հոգնած մեռնում եմ, ինձ սպանեք է, ես տեղիցը չեմ շարժվի։ Ես էլ իմ տեղը, ես գտա։ Ինչ ես տենց սարած աչքերով նայում մամային, գործի անցի,
Ce sovorezi, vor Elan pitin ani, tu pat mangas. E tână? Du erecha, ez kez erechu nâman pahi. Ez inch zeva, nera kachchike, nera gorze gitem vod bajanen, du eir menace. Anjela, elu alik hanik, alik hanik, nu gine mangoi ori mpantlenk. Ez prava hanistan as mekic. Ce nishan nu ati prava. Una huisuni, de huisuni, vor boiovin gătnelui, vai miamit, vai! Կարող եք գուշակել, թե ինչ տեսարան ենք նկարում այսպիսի տոնական դիմահարդարման, վարսահարդարման և... Ինչ? Ավելի սովորականից ճոխ տեսքով. Նոր տարի. Տարբերակ եմ, գրեք ձեր տարբերակը. Բարի լույս, մենք այսօր նկարահանման ենք ու ամբողջ խնդիրը նրանում է, որ բոլոր տեսարանները դրսում են, ու թե ոնց ենք կարողանալու այս ցրտին դիմանալ, դրսում, չգիտեմ. Մենք եկել ենք նկարահանման եւ Նարեկ Մոխրոտի երազները նկարահանման ենք շատ հետաքրքիր զարգացումներ ունենք։ Եթե տեսնեք մոխրոտին, կարծեմ կհասկանաք։ Մեր նկարահանումները։ Լա դե արդեն գերխաղա։ Գերխաղա դե լրբի բրո։ Մեր հեռուստասերիալի նկարահանումների ընթացքում մենք աշխատում ենք երկու խմբով, այսինքն երկու տարբեր նկարահանող խմբեր նույն օրվա ժամանակահատվածում տարբեր վայրերում անում են նկարահանումներ և պատահում է այնպես, որ դերասանները ունենում են երկու խմբերում էլ տեսարաններ։ Այսօր այդ օրերից էր ինձ համար, առաջին խմբում ավարտեցի նկարահանումներս, գնում եմ երկրորդ խումբ ու շատ տեսարաններ ունենք նկարելու, այնպես որ մնացեք ինձ հետ, անպայման սթորիներ կանեմ, չնայած մեկ-մեկ աշխատանքային ընթացքը այնքան բուռն է լինում, որ չենք հասցնում նույնիսկ սթորիներ անել, բայց կփորձեմ ամեն դեպքում։ Հաց կերանք ահավոր սկսեց մեր քունը տանել, իմ ավել է ճիշտ, քունը մեր։ Ասա խոս։